երկու սրբազան ձերբակալված է, ինչ կասեք։ Ես գտնում եմ, որ շատ սխալ է դա, շատ։ Ընդհանրապես մենք, այսինքն եւ իմ տղաները եւ իմ ընտանիքը դեմ ենք այս ամեն ինչին։ Ինչ եք կարծում, սա քաղաքական հետապնդում է իրենց ներկայացնում։ Ինձ թվում է այո։ Ինձ թվում է այո։ Իսկ ինչ պետք է անել։ Միանշանակ պետք է ժողովուրդը ոտքի կանգնի, որ այս անիծյալներին հանեն ռադ անեն։ Իսկ ինչպես ժողովուրդը ինքը իրենով կարող է հավաքվել ու իրենց հանել ուղղակի Դե դրա իշխանությունից։ համար իհարկե պետք է մի հատ ինչ-որ մեկը, որ ասենք առաջնորդի ժողովրդին, բայց դե ցավոք սրտի չկա հələ որ։ Իսկ այս պահին օրինակ քիչ առաջ ապամոնտաժվում էին Սամվել Կարապետյանի պաստառները, դրա վերաբերյալ ինչ կասեք։ Սամվել Կարապետյանի դեմ լարվածությունը սկսվեց նրանից հետո, որ նա իր աջակցությունը հայտնեց հայ առաքելական եկեղեցուն։ Ինչ կասեք։ Նմանապես նույն ձևի, ոնց որ էլի սխալ բան է իհարկե։ Առավել ևս որ Սամվել Կարապետյանը շատ բան է արել հայ ազգի համար։ Միշտ բարերար է եղել։